Վաղչին սիրելի հեռուստատիտող, եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Մեր նախագիծը ստեղծված է նրանց համար, ովքեր ուզում են աշխարհի խոշորագույն պետության, Ռուսաստանի իդաշնության մասին ավելի շատ բան իմանալ։ Այսօր մենք խոսելու ենք այս երկրի ջրային ուղիների, Ռուսաստանի ամենամեծ գետերի մասին։ Խմելու ջրի պաշարներով Ռուսաստանը աշխարհում ամենահարուստ երկիրն է։ Մակերևութային ջրերը կազմում են երկրի տարածքի շուրջ 12%-ը։ Ռուսաստանի տարածքում հոսում են մոտ 2.5 միլիոն մեծ ու փոքր գետեր, դրանցից 5-ի մասին մեր տեսանյութում։ Օբ գետը իր վտակի իշտիշի հետ Ռուսաստանի ամենաերկար գետն է։ Նրա երկարությունը կազմում է 5441 կիլոմետր։ Գետը սկիզբ է առնում Ալտայի երկրամասից և թափվում է Կարսկյան ծովը։ Ավազանի մակերեսը կազմում է 2.990.000 քառակուսի կիլոմետր։ Այս ցուցանիշով գետը Ռուսաստանում առաջինն է։ Ջրառատության ցուցանիշով օբը Ռուսաստանի երրորդ գետն է, Ենիսեից և Լենայից հետո։ Օբն անվանում են ռուսական Ամազոն։ Ամազոնի պես օբն իր ճանապարհին հաղթահարում է երկրագնդի լանդշաֆտի բարձր ու ցածր կետերը։ Գետի ավազանը հարուստ է գազի, նավթի, ածուխի և տորֆի պաշարներով։ Ենիսեյը Ռուսաստանի ամենաջրառատ գետն է։ Սա սկիզբ է առնում Սիբիրից ու թափվում Կարսկյան ծովը։ Երկարությունը կազմում է 4287 կիլոմետր։ Որոշ հատվածներում խորությունը հասնում է մինչև 70 մետրի։ Նրա ավազանի մակերեսը կազմում է 2.580.000 քառակուսի կիլոմետր։ Ենիսեի ձախ ափին ավարտվում է արևմտասիբիրյան հարթավայրը, իսկ աջ ափին սկսվում է լեռնային տայգան։ Ենիսեի վրա է գտնվում ամենահյուսիսային նավահանգիստը՝ Դուդինկան։ Սիբիրյան Լենագետը մոլորակի ամենաերկար գետերից մեկն է։ Այն սկիզբ է առնում Բայկալի մոտակայքում, մեծ շրջատարձ կատարում Յակուտսկի ուղղությամբ, ապա շտապում դեպի հյուսիս ու թափվում Լապտերների ծովը։ Լենայի երկարությունը գրեթե 4500 կիլոմետր է։ Ավազանի մակերեսը 2.490.000 քառակուսի կիլոմետր, դելտայի լայնությունը հասնում է 290 կիլոմետրի, միջին խորությունը 10-12 մետր։ Սիբիրյան գեղեցկուհին համարվում է մոլորակի ամենամոքուր գետերից մեկը։ Յակուտայի երկրամասի բնակչության համար գետը կենսական մեծ նշանակություն ունի։ Այն բեռնա և ուղևորափոխադրման խոշորագույն ճանապարհ է։ Գետի ջրերը հարուստ են կենդանական աշխարհով։ Ամուրը հեռավոր արևելքի ամենամեծ գետն է։ Չինացիներն այն անվանել են Սև Վիշապի գետ։ Ըստ ավանդության, Սև Վիշապը հաղթել է գետում գտնվող Սպիտակ Վիշապին, որը հարձակվելիս է եղել բոլորի վրա։ Վիշապի պոչը գտնվում է Մոնղոլիայի տափաստաններում, մարմինը Ռուսաստանում ու Չինաստանում, իսկ գլուխը հենվում է Օխոտի ծովին։ Ամուրը ջրառատ, աղմկոտ ու քմահաճ գետ է։ Նրա ջրերում ապրում է ավելի քան 100 տեսակի ձուկ, ավելի շատ, քան Ռուսաստանի որևէ այլ գետում։ Գետի երկարությունը առավել քան 4.5 կիլոմետր է, ավազանի մակերեսը 1.800.000 քառակուսի կիլոմետր։ Վոլգան անվանում են Ռուսաստանի գլխավոր ջրային բրենդը։ Նրա ավազանը կազմում է Ռուսաստանի եվրոպական տարածքի մակերեսի 1/3-ը։ Երկարությունը մոտ 3500 կիլոմետր է։ Վոլգայի ավազանի մակերեսն ավելի մեծ է, քան Իսպանիայի, Ֆրանսիայի և Իտալիայի մակերեսները միասին վերցրած։ Գետը նախ և առաջ ունի կարևոր տրանսպորտային նշանակություն, այն նաև հիդրոէներգիայի մեծ աղբյուր է։ Ներկա պահին Վոլգայի ավազանում են կենտրոնացված Ռուսաստանի ողջ արդյունաբերական արտադրանքի 45 և գյուղատնտեսական արտադրանքի 50%-ը։ Կերակրող, ապաքինող, պաշտպանող Վոլգային ռուս ժողովուրդը բազում ստեղծագործություններ է նվիրել։ Դեռ հին Ռուսիայում գետերն անվանել են Աստծո ճանապարհներ, ուստի պատահական չէ, որ Ռուսաստանի գրեթե բոլոր կարևորագույն քաղաքները կառուցված են խոշոր գետերի վրա։ Մայրաքաղաք Մոսկվան հիմնվել է Մոսկվա գետի ափերին, Սանկտ Պետերբուրգով հոսում է Նևա գետը։ Ռուսաստանի դաշնության մյուս հրաշալիքներին կանդրադառնանք մեր առաջիկա հաղորդումներում։ Առայժմ։